մարդիկին աննային։ Ներողություն, մինչև լսել եմ, ես ուղղակի միանալով պարոն Հարությունյանին նորից խնդրում եմ չեղարկել 169L որոշումը, որովհետև այդ որոշումը պարզապես ստորացուցիչ է բոլոր Ղարաբաղի տեղահանվածների, դուք ասիք հադրութիները, այսօր հադրութիններն էլ են օգտվում այդ որոշումից։ Եվ նորից խնդրում եմ ձեր աջակցությունը Հայաստանի Հանրապետության կառավարությունից ուղարկվող գումարները Ղարաբաղի բյուջե, որ ուղարկվում է կանոնավոր կերպով, քաշաթաղցիների համար հատկացվածը Հայաստանի Հանրապետությունը տնօրեն լինի։ Բայց առայժմ, որովհետև դա գնում է այնտեղ ու մտնում է մեքենա, լվացքի մեքենա, լվացման մեխանիզմով է աշխատում, ես բացահայտ եմ ասում, այնտեղ տնօրինում են այնպես, ինչպես կա, երբ որ 40,000-ների խնդիր մեր պարոն Բեգլարյանը իր բարեգործություն էր անում Արցախի Հանրապետությունից, եկել էր, ես էլ էի հանդիպմանը, ես ասեցի, մենակ եմ ապրում, թոշակառու եմ, այդ 40,000-ով ոնց եմ տանվար ստալու, ոնց եմ ապրելու, ասեց, այն մյուս բազմազավակի հետ ոտ մի մեկնի, նրա ծախսերը շատ է, գնա աղբորը տանը, ես լռեցի հարկելով իր վիճակը, բայց ընկերներ, ոչ մի Ղարաբաղից տեղահանվածի, պատերազմի պատճառով տուժածի, ի սկզբանե ես ասել եմ, պետք չի այս դրամական ձգձգումներով ստորացուցիչ փոխհատուցումները, այն գլխից ներողություն բառիս համար, պարոն Գրիգորյանի սենյակում էլ ասեցի, առաջարկում եմ, որոշեք, X գումար մենք հասկանում ենք պետություն, քաղաքականություն, իրավիճակ, X գումար ասեք սիրելիներս, հասկացանք, այս գումարը ձերն է, բայց պայմանագիր ունենք, որպեսզի դուք չթողեք գնանք, բայց գնում են մենակ նրանք, մենք հայրենիք ենք պահում, գնում են այն մարդիկ, ում գրպանն է այդ փողը մտնում, այդ գումարով արեք ինչ ուզում եք, տուն առեք, նորից սկսեք արարել, ոչ թե աշխատավարձը մինչև դեկտեմբերի 10-ը հասկացանք օրենքա, այս ինչ բան է, այս հարցը, եկեք դադարացնենք այս բոլորը, չեղարկենք որոշումը և աշխատանքային նոր ձևավորվող խումբը աշխատի նոր որոշում ձևավորելու համար։ Ես առաջարկում եմ Տիգին Թորմասյանին, որ մանրամասները հարցերը ես միանշանակ կրնում եմ, որ պետք է աշխատանքային խումբ ձևավորվի, միանշանակ դա օդի ու ջրի նման պետք է մարդկանց։ Եվ այս բոլոր բարձրաձայնվող հարցերը առավել մանրամասը քննարկվի։ Պարոն Հարությունյան, դրա համար անհրաժեշտ է, որ դուք տաք ձեր պատկերացումը աշխատանքային խմբի կազմի մասին, որպեսզի մենք հասկանանք, ում ենք խնդրում աշխատանքային խումբ ձևավորել, այսինքն ում է ուղված կոչը, խնդրանքը, հորդորը, սա շատ կարևոր է, դրա համար ձեր առաջարկը խնդրեմ ներկայացնեք։ Աշխատանքային խումբը պետք է էլի ձևավորվի սոցիալ նախարարությունում, բայց